ինչ որ մի բան ես զգայի հասկանայի, որ ինքը արել է, բան չի արել, չի արել։ Այս ես եմ ընկել, իմ տղան է ընկել, ման ենք եկել ու ոչ մի արդյունք։ Հիմա ինքը ինչ պետք է անի, ոչ մի բան։ տարեկան է ձեր տղան ասեցիք։ Իմ տղան 42 տարեկան է, 3 երեխա ունի։ Իսկ ամուսինս էլ 42 տարեկան։ Մեծացրել եք 2 տղա։ Երբ պահել եմ 2 տղաներ, մեծացրել եմ։ Ես էլ անառողջ շաքարով հիվանդ կին։ Ես ինչ ձևով եմ մեծացել այս 2 տղաներին, Գարիկը միջև այդ պատերազմը պրծավ 13 տարեկան, այդ ինքը բարձրանում էր սահման, իր հորընկերները գտնում էին, բերում էին, ինքը բոյով հաղթանդամն էր, դիրքով տղա է, էլի, բերում էին, հանձնում էին ինձ, ինքը նորից փախնում էր, գնում էր, մասնակցում էր, դրանից հետո արդեն բանակը սկսվեց, գնաց բանակը ծառայեց, ավակով բանակը պրծավ, հետո սովորեց որպես աֆիցեր, այդ ստարշինա, հետո բանակից ինքը դարձավ այսօր կապիտան տղայա, պայստազորա, վայենի պայստազորա, ու դրանից հետո ուղղակի որ կանտուզիա բանակում ստացավ, այդ կռվի ժամանակ ինքը բանակից դուրս եկա, որովհետև ինքը իր ներվերը արդեն են չէր, իսկ հիմա էլ արդեն, նա անցյալ տարի ինքը Երդվյանների միության նախագահն էր Մասիսում, այս տարի էր Պահապանազատամարտիկների միության նախագահն է, ու հիմա իմ որդին իր զորքը հանելա սմենափոխի, բարձացելա վերև որ 3 հատ վիրավոր բերի, մարտունի 2-ում, ճարտարի մոտ, ու տղաները ասել են գանք մենք էլ օգնենք նամանատար, ինքը ասելա չէ, ոչ մեկըտ մի եկեք, ես իմ մեքենայի մեջ հազիվ կտեղավորի այդ 3 վիրավորը, ես կբերեմ, ու դրանից հետո կապը կտրվել է, իմ տղայից ոչ մի մեքենաներ չկա, ոչ մի տեղեկություն չկա։ Խնդրեմ տիկին Սաթիկ ներկայացրեք Սողաց ազատամարտիկի քույրա, անմիջապես հարազատ եղբայրն է սողվել, Նախ ցավակցում եմ բոլոր մայրերին, բոլոր քույրերին, բոլոր այի կանանց, ովքեր այս պատերազմում կորցրեցին իրենց կյանքից մի մաս, ոնց որ ես իրենց թանկերին ու ասեմ նաև ով էլ որ այս պատերազմից հետ է եկել, այս պատերազմից հետ է եկել ոչ այնպիսին, ինչպիսին որ եղել է։ Ու մենք բոլորս նույնը չենք մնացել պատերազմից հետո։ Նախ եղբորս կորցնելով, ես ասեմ, որ իմ ընտանիքի անդամներից շատերը մասնակցել են պատերազմին, ինչպես նաև ես եղել եմ պարբերաբար Արցախում, մինչև անգամ առաջնագից գնացել եմ ու տեսել եմ ինչ է կատարվում այնտեղ։ Եվ ես որպես ազգային գաղափարներ կրող մարդ, բացի այն, որ զոհվածի քույր եմ, բացի այն, որ կորուստներ եմ ունեցել այս պատերազմում, բացի այն, որ իմ 20 տարիները անցել են ազատագրված Քարվաճառում, եւ իմ 20 տարիները այսօր համարվում են առ ոչինչ մի ստորագրության պատճառով, եւ բազմաթիվ մարդկանց ապրած տարիները մեկ ստորագրությունով առ ոչինչ դարձրած մարդը արդյոք իրավունք ունի գնալ եռաբլուր։ Արդյոք ինչ երեսով պետք է գնա եռաբլուր եւ ով պետք է նրան թողի։ Ես չեմ պատրաստվում եւ հորդորում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այսպիսի դատողություն ունեն, որ այն մարդը, ով որ ավելացրել է եռաբլուրը եւ պակասացրել հողը, հայրենիքը, բազմաթիվ մարդկանց դարձնելով անտուն անհայրենիք, արդյոք իրավունք ունի եռաբլուր ոտք դնելու, արդյոք իրավունք ունի իր պիղծ ոտքը, իր հակահայ, ապազգային ոտքը դնելու այնտեղ, իր ապազգային ներկայությամբ ներկա գտնվելու մեր սրբավայրերից մեկը։ Այն մարդկանց շիրիմներին ինքը այցելելու, որոնք իրենց կյանքն են տվել, որոնց իրենք կյանքը տվել են եւ ինչպես ժամանակներ առաջ նրա
Կինը ասաց հանուն ոչնչի, հա? Եղբայրս, երբ որ խոսում էինք, հաճախ քրոջս էր ասում։ Քարվաճառից որ խոսում էինք, ասում էր, երբ որ վերևից նայում եմ քարվաճառին, հասկանում եմ ինչի համար կանգնած էստեղ։ Ու շատ տղաներ եմ տեսել, որ իրենք հասկանում էին ինչի համար են կռվում։ Ընկերներ եմ կորցրել, տեսել եմ ոնց են զոհվում, վիրավորների, զոհերի, արյան հոտը մինչև հիմա քթիս է։ Ես գիտեմ նրանք ինչի համար էին կռվում։ Ու այդ ամենը դարձնել առ ոչինչ, դեռ կռվածները, դեռ քարվաճառում եւ մնացյալ ազատագրված տարածքներում կային Շահումյանից եկած մարդիկ, Շահումյանից փախած, նորից կյանք ստեղծած, նորից զրոյից կյանք դրած մարդիկ, ես եմ ճանաչում, այդ մարդկանց արդյոք նա ունի պատասխան տալու։ Ինչ սքոր է հայտարարում, չէ լսել եմ սքոր է հայտարարում։ Երբ վերջնականապես տապալված է նրա իշխանությունը, որոշել է հիշել, որ կարելի է սքո օր հայտարարել, մինչ բերանը բաց էստեղ այնտեղ իր հողերը հանձնելու օրը իր օծանելիքից ու ժամացույցից էր խոսում, մարդկանց տները գողանալով եւ տալով թշնամուն, նվիրաբերելով թշնամուն, այդ տները, որոնք զրոյից էին սկսել, այդ տները, որոնք մարդիկ հույսն էլ չունեին, երբ որ առաջին անգամ մենք գնացինք քարվաճառ, իրոք մարդիկ Աստծո հույսին ապրող ժողովուրդ էին, ու պատվով հաղթահարելով այդ խնդիրները 20 տարուց ավել։ Այո, լույս չկար, ջուր չկար, ել չեմ ասում մնացած քաղաքակիրթ պայմանների մասին։ Երբ ես գալիս էի Երևան, այդ ժամանակ փոքր էի, ոնց որ մի ուրիշ մոլորակ եկած լինեի, քարվաճառից որ գալիս էի, այնտեղ հիշում եմ, երբ որ մենք գնացինք, մեզ տուն տվեցին, հա, պետության կողմից, իհարկե շատ են սիրում նախկինների անունը տալ, բայց ես չքաղաքականացնել չեմ կարող, այդ նախկինների ժամանակվա ազատագրված հողով գնացի, այդ նախկինների միջոցով շենացվող հողում ապրեցի, հայրենիքում ապրեցի եւ ներկա իշխանության կողմից տունս ու հայրենիքս հանձնեցին հողին։ Քարվաճառը զուտ բնակատեղի չէր, որտեղ մենք ապրում էինք։ Քարվաճառը մեր համար ապրելակերպ էր, աշխարհի կենտրոն էինք համարում, ինպես շատ երիտասարդներ։ Երբ որ մենք գնացինք այնտեղ, ջուր չկար, այնտեղ մեքենայով ջուր էին բերում բաժանում, հետո ջուրը եղավ, լույս եղավ, այդ ամենը սենց երազի նման էր, որ երբ որ մեր տներում լույս վառվեց, մեր հատակը միջև հիմա հիշում եմ իմ մանկության ժամանակ, դե 11 տարեկան էի, սենց արանքներ կար հատակի վրա ու շատ անմխիթար բնակարաններ էր։ Այդ ամենը սենց կամանց մարդիկ ու ամեն իրի հետ, ամեն պատուհանի ավելացնելու հետ, ամեն կահույքի մի մասի հետ կապված պատմություններ ունեն այնտեղի մարդիկ։ Ու այդ մարդիկ, երբ որ իրենց այդ ամեն ինչը հավաքում էին այդ վերջերը, ես իհարկե չեմ գնաց այդ իրերը, երբ որ հավաքում էին, այդքան ուժ չեմ ունեցել, որ վերջին անգամ մտնեմ քարվաճառ ու հասկանամ, որ այլևս չեմ մտնելու այդտեղ։ Իրենք իրաց կյանքի պատմություններն էին թերթում, թե ինչ դժվարությամբ էին այս իրը առե, այն իրը առե։ Մարդիկ իրենց տները թողեցին այնտեղ, վարկ վերցրեցին, որ տուն սարքեն, տունը թողեցին թշնամուն, վարկը մնաց իրենց։ Ինչի մասին կարող է խոսքը, ինչ սքոր, ինչ եռաբլուր, ով պիտի թողի նրան իր պիղծ ոտքը մտցնի եռաբլուր։ Ես որ ես եմ չեմ պատրաստվում։ Եվ թող նա եթե կլսի, թող ականջին օղանի, որ այո իմպես շատ մարդկանց, այո շատ կռվող տղաների, ովքեր տեսել են, թե ինչ ծրագիր է իրականացվում։ Շատ բաների մասին կարող եմ խոսել, շատ բաներ իմ աչքով եմ տեսել։ Տեսել եմ, թե ոնց Հադրութի ժողովրդին չէին ուզում տեղահանել։ Եվ վերջին մարդը, երբ որ կամավորներով մեքենաներ հավաքեցին եւ այդ մարդկանց բերեցինք, հասցրեցինք ապահով վայրեր, դրանից հետո թշնամին մտավ տողգյուղ։
Եվ դրանից առաջ կարող են ցանկացած ձևով ձայնագրությունները գնալ եւ վերցնել, թե քանի անգամ եմ զանգել Պաշտպանության նախարարություն եւ տեղեկացրել դրա մասին, որ վտանգավոր վայրերում կանայք եւ երեխաներ կան։ Եվ իրենց ամուսինները դիրքերում են ու նրանք չեն կարողանում դուրս գալ վտանգավոր վայրերից, մեքենաներ չկա։ Ու բացասական պատասխան եմ ստացել։ Ասել են, որ մենք չենք կարող պետական մակարդակով տեղահանում անել եւ չենք կարող ձեզ օգնել։ Պաշտպանության նախարարության թեժկից եմ զանգել։ Դրանից հետո զանգահարել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության Նաիրա Զոհրաբյանին խնդրելով, նրանց խնդրելով, S1-ին խնդրելով, որ օգնեն այդ մարդկանց դուրս անենք։ Ինչի մասին է խոսքը։ Սքոր։ Եթե չլիներին են կամավորները, եթե չլիներ հայի ամուր կամքը, եթե չլիներ միասնականությունը, այնտեղ լինելու էր նորից ցեղասպանություն, նորից Սումգայիթ։ Թող ինչ որ մեկը չասի հայը պարտվել է, հայը չի պարտվել։ Ապիկար ու եւ մտածված, չէ, ապիկար չանվանենք, նա շատ լավ աշխատել է այս 2 տարուկես ժամանակահատվածում եւ իր ծրագիրը իրականացրել է։ Շատ եմ սիրում ասել ապիկար, բայց մենք նրան ժողովուրդը իհարկե ոչ է, ժողովուրդը նրան դնելով երկրի իշխանության եւ նրան սատարելով պարզապես գնաց մեծ տարավ արկածախնդրության։ Մեզ քայքայեց 2 տարուկես գեներալիտետը գլխատեցին, հերոսատյացության ծրագիր եղավ, զինվորները զոհվել են հանուն ոչինչի։ Բայց այդ ժամանակ արդեն պարզ էր, չէ՞, ինչ ծրագիր է իրականացնում։ Իհարկե պարզ էր։ Հիշում եք, մենք առիթ ունեցանք այդ ընթացքում հանդիպեցինք, դուք ասում եք, որ սա ազգադավ երկիրը հանձնելու ծրագիր, ինչու ժողովուրդը գիտակցումը չունեցավ։ Ես ասեմ ձեզ, ժողովրդի մասին պետք չի ասել, Անժելա ջան, ժողովուրդը չէ, ֆեյքերը չհասկացան դա։ Ժողովուրդը շատ լավ գիտակցում էր, թե մենք ովքեր ենք։ Ոնց կարանք ժողովրդին համեմատենք սրբապիղծ անհայրենիք մարդկանց հետ։ Այսօր մեր կողքին կան բավականին շատ լավ մարդիկ, որոնք փորձում են որևիցե մի ձև սփոփեն մեզ։ Դուք լավ հիշում եք, թե ինչ ձև մոտեցավ մեզ, երբ որ մենք կառավարության մոտ պահանջում ենք, մենք իրոք պահանջատեր ենք։ Ես պահանջատեր եմ, իմ կողքին նստած մայրերը պահանջատեր են, մեր նման հազարավոր մայրեր պահանջատեր են, այս երկրի տերեր են, ազատագրել են, մեր ամուսինները զոհվեցին, մեր տղաները զոհվեցին հանուն անկախության, հանուն պետության, հանուն պետականության, հանուն մեր այսօրվա, մեր խաղաղ, մեր երեխաների խաղաղ ապրելու մեր պետության համար զոհվեցին։ Իսկ թե Նիկոլ Փաշինյանը ու իր կողքի կանգնած անհայրենիք սրբապիղծ մարդիկ ինչ գնահատական կտան մեզ, դա չենք էլ նկատում։ Ես հպարտ եմ քայլում իմ պետության մեջ, ես քայլում եմ, երբևիցե չեմ փորձել իմ գլուխը կախկցել որևէ մի տեղ, որտեղ արժանապատվորեն, հպարտորեն քայլում եմ։ Ես ուզում եմ մեր այս նոր զոհերի ծնողներին էլ անդրադառնամ, ցավակցություններս իրենց ընտանիքներին, բոլորին հնարավորինս փորձում ենք կողքներին կանգնել, հնարավորինս մենք մեր վիշտը, մեր ցավը թողել ենք, փորձում ենք կանգնենք իրենց կողքին։ Ես չեմ պատկերացնում, որ կգտնվի մի ծնող, մի մայր, ում որդին եռաբլուրում է, ու ինքը թույլ կտա, որ ինչ որ կայանալու համար, ինչ որ աշխարհին ցույց տալու համար, որ ինքը այսպես երոյա, չգիտեմ, սուք է հայտարարում, այդ սուքը սեպտեմբերի 27-ից է։ Ընկեր Նիկոլ, այս նոր էս ուշքի գալիս, սուքը նոր էս հայտարարում։ Մենք սքի մեջ ենք որ օրվանից, երբ որ դու նստեցիր այդ գահին, այդ օրվանից էր սուքը, քո պլանավորած նստելուց էր այդ սուքը։ Ինչ երոյրա սուքի մասին է։ Դու ինչ էր այսօր պիտի գնաս եռաբլուր ու մեր տղաներին ինչ պիտի ասես։ Ասես ձեր ազատագրած հողերը հրճվանքով իդեպ պիտի դու դա ասես, ասես ձեր ազատագրած հողերը նվիրեցի, հա, սկուտերի վրա հանձնեցի Թուրքին, հա, վատ եմ զգում ինձ, ես այնքան վատ եմ զգում ինձ, երբ որ նայում եմ, իմ պետությանը ծաղրում են, մեր տղաների ազատագրած հողերին, այդ Թուրքը ծաղրում է, ես այնքան վատ եմ զգացել, երբ որ նստել էր երեք մի
ես հենց երեք եմ նկատել դա, երբ որ թուրքը նստել էր, չնկատեցել այնքան նեղանացել, գառեր, էշեր, նստել էր վրեն ու Փաշինյանին էր հորդորել, ինչ-որ բաներ էր ասում։ Ես ինձ վատ եմ զգում, դու նուժ էլի չունես արժանապատվություն։ Քո մոտ չի խոսում արժանապատվության խնդիրը։ Ես չեմ հասկանում, ինչ երաբլուր մտնես դու։ Ինչ էր էսով։ Ինչ պիտի ասես երաբլուրում։ Տարքո այդ կառավարական դաչայի մոտ մոմա վարություն արա քո համար։ Ուր ես չեմ հասկանում։ Իրա մտածելակերպը ես մենակ սրբապիղծ կարամ ասեմ, անհայրենիք կարամ ասեմ, որ այսքանից հետո հələ դեռ իրավունք է վերապահում իրենց, եռաբլուր մտնեն։ Ինչ եռաբլուր մտնեք դուք։ Ու ես կանգնելու եմ եռաբլուր ու չեմ թույլ տալու մտնել եռաբլուր։ Իմ նման հազարավոր մարդիկ կանգնելու են։ Ասում է, որ ժողովուրդը չի պահանջում իմ հրաժարականը, եթե ինքը այդքան վստահ է, հիմա կարող եք կոչ անել, թող ասի որ ժամին է գնալու, երբ է գնալու։ Տեսեք, Անժելա ջան, ես շատ վատ եմ զգում, ժողովրդի անունից է խոսում ինքը։ Ինքը մենակ այսպես կարա ասի, որ այն զոմբիները, ումը որ ինքը վճարել է, որ դուրս գա ժողովրդի դեմ, կապ չունի։ Երբ որ որևէ մեկը կլինի որ մի կուսակցությունից, կլինի անձ, կլինի զոհվածի մայր, կլինի զոհվածի կին, ազատամարտիկ, երբ որ որևէ մեկը փորձում է ասել Նիկոլի աչքի վերև ունք կա, մեկ է տեսում ես հազարանոց այդ ֆեյքերը լսվում են գլխներին։ Իդեպ պիտի ասեմ, այդ քչացել են, այդ ֆեյքերն են հասկացել, որ չեն հասկացել, փողը քիչ են ահա, միգուցե, եւ ուզում անդրադառնամ նույն Անային, որ երեք ինչ որ էլի Facebook-յան էջից կարդացի, որ գնացել էր ինչ որ սպայտուն դրամական աջակցություն էր տարել այդ սպայտանը, չեմ էլ իմանում, տուննա տարել, լավ արել, որ տարել է։ Տիկին Աննա, իդեպ դու չունես այդ արժանիքները, որ տիկին ասեմ քեզ, ես հարգանքիցս ելնելով եմ դա ասում, որտեղ ինձ տեսնելու են բոլորը։ Էսի չեմ ուզում թուրքը ուրախանա, որ ես քեզ տիկինով չդիմեցի։ Տիկին Աննա, բա այս 5000 զոհերը որ տվեցինք, որևէ մեկի ընտանիքում չփորձեցիք մտնես։ Ուր էիք դուք այսքան ժամանակ։ Որտեղ էիք։ Ում էիք պաշտպանում։ Ումից էիք պաշտպանում, եւ դու ումից էիք պաշտպանում այս ազգին։ Ես սա հարց եմ որպես հղում ու ուզում եմ ինքիմ այս հարցին պատասխանի։ Ումից էիք պաշտպանում, այն թուրքից ումը որ դուք հողեր հանձնեցիք, հա? Ումից էիք պաշտպանում։ Մենք ճիշտ ասած Արցախյան պատերազմից մինչև այս օրեր մենք մինչև 18 թիվը մենք ունեցել ենք Քարոյրա պատերազմն էլ հետ, մինչև Տաուշյան այդ պատերազմը մենք ունեցել ենք 6500 զոհ։ 6500 երևի մի քիչ թվերի մեջ տատանվում եմ, հա, այդքան զոհ։ Իսկ մենք մեկ ամսում տվեցինք 5000 զոհ։ Դա էլ հայտնի չի, 5 թե ինչ է չի։ Այո, մենք բավական ես կոնկրետ թվեր չեմ կարող ասել, եթե այսօր Անժելա ջան, եթե այսօր պետության ղեկը ստանձնած մարդը չի կարողանում, չգիտի միջև այսօր ինքը քանի զոհ ունի, քանի գերեվարված ունի, քանի հաշմանդամ ունի, ինչ տղերք են գնացել ազատամարտին մասնակցել, չգիտի, այսօր պաշտպանության նախարարությունը չունի ռեալ թիվ, ես ուղղակի ապշած եմ Արցրունի այդ ամպագորգոր, իրանց այդ ամպագորգոր հաղթեցինք, չգիտեմ գրավեցինք, չգիտեմ Գետաշեն գրավեցինք, Մարտունաշեն գրավեցինք, չգիտեմ տարածքներ գրավեցինք, ժողովուրդ ջան, այս արեցինք, խաբեցինք, զոհերին ցույց չտալով, զոհերին իհայտ չհանելով, հազարավոր զոհեր ունենք, ասում եք 120 զոհ ունենք, 130 զոհ ունենք, ինչ 120-130 զոհից էիք խոսում դուք, մենք հազարավոր զոհեր ունենք, դուք պատերազմից չեք հասկանում, դուք չեք անցել դրա միջով, դուք չգիտեք դա ինչ է նշանակում, մենք ամեն ինչը հասկանում ենք, այն 3 տարեկան երեխան էլ գիտակցում էր, որտեղ վայ, անօթաչու սարքերն են, ուրեմն այդտեղ բավականին զոհեր պիտի լինեն։ Դու այդ 3 տարեկան երեխայի գաղափարներն էլ չունեիք, որտեղ դուք չէիք գնացել պատերազմին ղեկավարելու, դուք գնացել էիք հատուկ ծրագրով սենց տարածքները հանձնելու։
Երբևիցե ու դու այսօր կայանալու համար ու դուք այսօր ձեզնից PR անելու համար արտնացել եք 3 ամիս հետո մոռանալով որ մենք գերիներ ունենք այնտեղ իդեպ պիտի շնորհակալություն հայտնեմ Վլադիմիր Պուտինից որ այս գերիներին փոխանակեց բերեց մի քիչ հետո կանցնի մի որոշ ժամանակ կտեսնենք որ էս էլա Նիկոլա փոխանակել բերել ինքը գալաթը արել որ ինքն է արել ինքը գալաթը արել աշխարհն է տեսնում դա իր ասելով չի Իրանք նստել են այդտեղ PR-ի, լափելու, մարդկանց արժե զրկելու, իրանք որ արժե զրկված են իրանք արժեքը։ Ես իմ արժեքի չափով եմ նկատում բոլորին։ Իրանք իրանք արժեքները չգիտեն, անարժեք, անհայրենիք, իրանք թուրքիցել են այն կողմ։ Այսօր իմ ամուսնու ազատագրած հողը, երբ որ որևէ մեկը իմ որդին էլ այսօր վիրավոր, հենց այս պատերազմում իմ որդին այսօր վիրավոր է։ Իմ որդու Են մարդ ընչած հողը մի գրչի հարվածող հանձնողը թուրքից էլ են կողմա թուրքից էլ ար իրանք պիտակ չունեն իրանք անուն չունեն իրանք ոչ մի տեսակի անուն չունեն ես իրանք անուն չկա թուրքն էլ ափսոս որ իրանք անվանես Ես մի բան ավելացնեմ այդ սուտ տեղեկատվություն տարածելու եւ այդ հաղթելու ենք պիտակի ներքո որ միջև Շահումյան էին գնաց է արդեն բան ու երբ որ հելնում էին ասում հաղթելու ենք այսինչ մենք այս կռիվը 10 օր առաջ ավելի վատ էր քան հիմա Արծրուն Հովանիսյանին այս հրահանգավորումներ տալով եւ մնացած մամլոխոսնակին բան եւ ես գալիս եմ այդ հերոստացույցով դրանք նայում եմ տեղեկությունները թերթում եմ ու տեսնում եմ որ իրականությանը բացարձակ չէր համարում, ընդեղից գոռում են հաղթելու ենք, այստեղից ասում են հաղթելու ենք, իրավիճակը լավ է, մենք տակտիկական նահանջ է տալիս ենք արժանի հակահարված, արդյունքում ընկերներս, դաշնակցական ընկերներ ունեի, որ Տող գյուղի Հադրութի մերձակայքում էին իրենք կամավորականներ եւ մնացած ընկերներս 5 րոպե հետո ինձ ասում են, որ Տողը տվեցինք, թուրքը մտավ հենց Տող գյուղի մեջ, ասում եմ ոնց կարար տենց լիներ, ասում է հենց այդպես ու իրանք հանձնել էին Տողը եւ շատ լիքը նման դեպքեր։ Մինչ այդ երբ որ իսկ մենք երբ որ ճիշտն էինք ասում, որ ի վերջո ճիշտ է ասեք այս ժողովրդին, ինչի եք տանում սպանդի բերան, ինչի չեք, ինչ հա կատարվում, ինչ հաղթել, արդեն թուրքը հասել է Տող եւ այդ ժամանակվանից արդեն պարզ էր դառնում, որ շուտով կհասներ Շուշի եւ տեղի կունենար ինչ որ տեղի կունենար։ Եվ այդ ժամանակ ոստիկանությունը եւ մնացածը գալիս են այո Անի Կարապետյանին մոտավորապես 5 միլիոն դրամ տուգանել էին, ամեն օր իր դուռը թակում էին, ես տեսնում էի, որ զանգում էի, ասում էի կամ ինքը իմ որպիսություն էր հարցնում, ասում էր, որ էլի եկան ու տուգանեցին։ Ճիշտը առհասարակ փակված էր ու բոլորիս այսպես սեղմում էին, որ հանկարծ ճիշտը չասեն։ Խնդրեմ, ձեր ներկայացրեք ու Տիկին Սաթևիկ ներկայացրեք։ Ուրեմն Լաուրա Գևորգյանն է, Սոհվացի մայր։ Սոհվացի մայրը մնացած է ինքը այդտեղ։ Խնդրեմ Տիկին Լաուրա։ Ողջունում եմ հրավիրելու համար մեր ցանկությունը կատարվում լինի։ Ես մի բան եմ խնդրում էլի։ Ես չեմ ուզում նման ղեկավարի անունը տամ։ Ես արդեն իրանից անից եմ զզվել։ Իր անունը չեմ տալու։ Ոչ էլ իր ընտանիքի։ Դրանք պիտի կույրանան, կույր մանգան։ Հողիներ պիտի չարժանանան։ Եթե իմ 19 տարեկան երեխան իր կյանքը տվեց հողի համար, նա ինչ իրավունք ուներ իմ երեխու գրաված բոլորի նա ասեց իմիջայլոց սենց ստորագրեց ու գնաց այն կողմ եւ հիմա ես ուզում եմ շատ երկարացնել ցույցերի նկատմամբ մարդիկ հելել են ցույց են անում ինքը ասում է քիչ են տո այ հիմար այ տարապյալ այ կռիս որ կռիսի տարում եկար մեզ ռաստ եկար ռաստը չորանար որ այդքան երաբլուրում տղաներ են պարկած, դրանք ունեն հայր, հորեղբայր, քեռի, մորաքույր, հորքուր, ազգ, մարդիկ իրանց վիշտը թողեն, գան սենց քո ինչը խոսան չես ամանչում, ու դու մտածել ես, որ պիտի գաս երաբլուր, հա, աչքերդ հանելու եմ, սեպտեմբերի 21-ին ես եկա, ինձ արգելեցին, որ քեզ նմանը կանգնել է այդ տղաների այդ հողի վրա, դու իրավունք չունես, ես խոստանում եմ, ես քո աշկերը կհանեմ, դու պիտի կույր մանգաս, չեմ ցանկացել, ոչ մեկին չեմ ցանկացել, որտեղ կուրուստ լինեն, բայց դու պետք է տենայի դա, դու պետք է տենայր այդ Աննայիդ հետ,
Աննա ես, ով ես, չտեսար պատիս կախ, տեսար ճակատիցդ կախ, ինչ ես ընգե այ աղջի, լարի մի հատ մոտս, ես կեզ երկու բար հասկասնեմ, դու կին ես, թե տրապկա ես, հերիքա, հավաքին տանիքդ ռատըտ կաշ ես պետությունից, հլը մտածում ես, որ պետք է գակ երաբլուր, փորձվի, ամբողջ ցույցը ես խնդրում եմ, բոլորը լծվեն երաբլուր, արգել են նրան, ինչքան կարաս հեռու մնա մեր հայ ազգից, դու ով ես դու, երաբլուրը բաժանեցի երկու մասի, սևերի և սպիտակների, քո ասածը, մենք գրավեցինք, արժանապատի մեր երեխաներին հողարկավորեցինք, իսկ դու իմանալով, այս ջահելներին կոտորեցիր, լծրեցիր արկղները, դու չգիտես էլ ով որտեղից իր երեխուն ոնց գթե, դու չգիտես, լսի ուժել է դու այդ աստիճան ստորեց, էդ ինչ կաշի ունես, էդ ինչ հակո վիճակը, չես ամանչում, ուրեմն ես ամբողջ ժողովուրդը մատերիդ վրա խաղացնում ես հիմար, մեկ էլ խնդրում եմ, դրան հենց հանեք, հրապարակում, ընտանիքով, Հնդկաստանում մեռնում են նոր են վառում, ձեզի սաղ պիտի վառեն ձեզ, ու լսնենք կռիսների դեմը, հլը հարցա կռիսը կմոտիկանա ձեզ, թե չէ, չի մոտիկանա, ես չեմ կարողանում քնեմ, ես չեմ կարողանում, այս գերիները, ծնողները ընգել են, լացում են, ողբում են, բա ինչի չես հրավիրում, մի հատ ներողություն խնդրես էլի, ասա մայ ջան, եղբայր ջան, համբերեք, ես սխալ եմ, սպասեք մի բան կանեմ, դու արհամարած ունես, դու ով ես, որ արհամար ես, այ ես եմ քեզ արհամարում, որ քո անունը չեմ տալի, դու ով ես, որ քո անունը տամ, այ պիղծ, դավաճան, խուլիգան, հողերն էլ տալիս ես, չես էլ ամանչում, ցանկություն էլ ունես, հլը ոտըտ, ոտերդ կջարդենք, անվոտ կեթաստուն, դե նստի ու մտածի, տենց ես անում, որ մարդիկ դուրս չգան, հա միտինգի կամ որ դու մարդկանց բաժակ արդեն լծրել ես, մեզ պետք չի, դիմում են քեզ ասում ես գնա նախկիններին ես ասում, դե ռատըտ քաշի թո իմ նախկիներ գա, քո գործը չի նրանք ինչ կանեն, Իմիջայլոց նախկիներին անդրադառնամ, մենք միշտ մեր միտինգների ժամանակ Անժելա ջան, տեսել եք, որ մենք երբևիցե չենք փորձել զոհվածի ընտանիքներին քաղաքականացնենք որևէ կուսակցության կամ նախկիներից ներկայիս որևէ մեկի հետ, բայց ես հիմի նախկիներին ավելի շատ եմ գնահատում, իմ համար իրենք ավելի արժեքավոր մարդիկ են, արժևոր մարդիկ են եւ ավելի մեծ տեղ ունեն, որտեղ ինչ էլ որ լինեն, այն որ ասում եք թալանեցին, չգիտեմ ինչ արեցին, դուք նրանք եթե 30 տարում թալանել էին, ձեր ասած բառերն եմ կրկնում, հա ես այդ մտքին չեմ իդեպ, հա ասեմ իմանաք, դուք 2 տարի կեսում միայն չթալանեցիք, ախր որ իմանայիք թալանում եք, ասեի լավ, ոչինչ, էլի աթոռակռիվա եկել եք թալանելու, դուք ունեն սրբապիղծ գործ արեցիք, ախր նախատեսվածի քաղաքապետարանի բան։ Այո, պարգևա վճարներին, այո, եւ հիմնադրամ ու զոհվածի, հենց այսօրվա զոհվածի ընտանիքները, միջև այսօրվա այդ զոհվածի ընտանիքներին, միջև այսօր, այդ նախարարության այդ արտոնությունների վերաբերյալ տեղեկանքները դեռ չեն տվել, ինչի չեն տվել, այստեղ էլ է հարց ծագում, ինչի, որովհետև զոհերի ներողություն նորից զոհվածի ընտանիքներից, ես չեմ ուզում իրենց բարերը կրկնեմ, այն իրանց ասած շատ են զոհերը, որ մեզ ասում էին, դե 90-ական թվականների զոհերը շատ էին, իսկ մարտի 1-ի այդ սպանվածները, մահացածները 10 հոգի էին, դե նրանց պիտի տան, նրանց պիտի տային, մեզ չպիտի տային, որովհետև իրանք այսօր այնքան են մղսել այս բյուջեն, չկա, հիմնադրանում չկա գումար, որ մարդկանց գումարները հատկացնեն, իսկ գումարները հատկացնում են այն ժամանակ, երբ որ տրվում է պաշտպանության նախարարության կողմից տրված այդ արտոնությունների վերաբերյալ տեղեկանքը, դրա համար չեն տալիս, որպեսզի այդ ընտանիքները չստանան այդ գումարները, ես ասեմ այդ գաղտնիքն էլ դուք իմանաք ինչի չեն տալիս այդ տեղեկանքները այդ ընտանիքների, այո, այդտեղին սուտ կա, ես Գայանես երկու Խոստեղյան Գայանեն, երկու որդիներն է զոհվել, ամուսիններ երկու որդիները եւ ամուսինն էլ ազատամարտիկ աղե, իդեպ ասեմ,
ու ամուսինն էլ է երաբրուրում հարկավորված։ Ես ասեմ, այստեղ ասեմ նստած են այն մայրերը, ովքեր Այսինքն 3 գերեզման ունեք հիմա այո, 3 գերեզման են երաբրուրում։ Նախ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այսօր մեզ տվեցիք հնարավորություն, որ մենք մեր սրտի ելածը կարողանանք գոնե Դուք հրահուրում եք, դուք եք Չէ։ կազմակերպել, ասել, որ Ես ինքս այդ անտեր հեռախոսով որ մեկ գրում եմ, տեսնում շուտ պատասխանում են։ Հետո գրեցի իրանց անունները, ասի սրանք նույն կրկնվող մարդիկ են, ավելի լավ է չմտնես իրանց հետ անցել։ Ուրեմն ես միջև հիմա կարողանում էի բարձրանալ եռաբլուր, ազնիվ խոսք, բարձրանում էի ամեն շաբաթ պարտադիր մեր տան մեջ, դա օրենք է, որ ամեն շաբաթ մենք պետք է բարձրանանք եռաբլուր, բայց հիմի վախենում եմ, ազնիվ խոսք վախենում եմ, որ տեսնում եմ ծնողները այդ հողերի վրա են պարկած, ես մի պահ մոռանում եմ իմ գերեզմանները, ես մտածում եմ, որ արդեն անցել է 20-26 տարի, ինչ որտեղ երևի սպիացել է, հա վերքս, ճիշտ է, շատ է ցավում, բայց սպիացել է, երբ որ տեսնում եմ այս երեխեքին, որ անգամ երևի այդ դագաղների մեջ իրանց մարմինները չեն, ես շատ եմ տեղյակ, որ անգամ դա չի, ուղղակի հող լցրել են, անհայտ եմ ինչ են, չգիտեմ արդեն, ես եւ վախենում եմ, եւ հիմա էլ ամաչում եմ, որտեւ երբ որ ես բարձրանում եմ եռաբլուր, խոսում եմ երեխեքիս հետ, բացատրում եմ, որ ես հպարտ եմ, որ ունեմ երեխա, որ այսօր չի կորել ինքը, չի խուժանություն արել, իրան չեն սպանել, ինքը զոհվել է։ Այսօր ես մտածում եմ գնամ ինչ ասեմ, ինչ խոսամ, որ այսօր մենք մեր ձեռքով բերեցինք մեկին, որ այսօր ոչնչացրեց ամեն ինչը, մաքրեց ամեն ինչը։ Հիմա ես խնդրում եմ, ժողովուրդ ջան, ճիշտ ասում են, քիչ եք բարձրանում, քիչ են գնում ցույցերի, բայց այն մարդ չմնաց։ Կեսն ասում է սքի մեջ եմ, կեսն ասում է երեխես կորացա գնում եմ երեխուս գտնեմ, մեկն ասում է երեխես ծառայող է, վախենում եմ գամ, հանկարծ երեխուս կվնասեն ընդեղ։ Ես անգամ ասի դու դեմքդ փագի խոսը ասես չէ Գայան ջան ասեց, ձենիցս կճանաչեն ասեց, բալիս ընդեղ կվնասեն։ Ինչ ասեմ ասում է, ես բան չունեմ ասելու, այսօր մենք շատ ենք, դուք հաշվեք, որ եռաբլուրում այսօր պարկասները մեր հետ ցույցի են գալիս, խնդրում ենք, մեկ պղծի մեր սրբավայրը, եռաբլուրը այսօր մեր համար սրբավայր է, դու այսօր քո քայլով պղծում ես մեր երեխեքի գերեզմանները, գոնե այդ մի տեղը թող սուրբ ու մաքուր մնա մեզ համար, որ կարողանանք ասենք, որ այդ կեղտոտ ոտքը չի մտել եռաբլուր, չգաս ընդեղ, ես ուղղակի, ես չգիտեմ, ես ինքս մեկ որ խոսում եմ, ասում եմ, ես ինքս կին մայր հալ լինելով, ես քեզ կմորթեմ, սենց կտոր ամեն մի զոհվածի մայր, մի փոքր կտոր, որ գա տանի քեզանից, էլի չի հանգստանա, չգաս խնդրում եմ եռաբլուր, չպղծես եռաբլուրը։ Ամփոփեք, հա, Տիկին Սարգսյանի ձեր կոչը, ձեր մորտորը։ Դրա համար Անժելա ջան, հենց անդրադառնամ ձեր ալիքին, հա, ուզում եմ բոլորն իմանան, որ դուք չեք հրավիրել մեզ։ Մենք ենք զանգել, խնդրել եւ Ես էլ եմ հրավիրել, ասել, որ չէ, որ մարդկանց թվում է, որ դուք Ես ձեզ ասել եմ, որ դուք միշտ այո, ասած պահի հա, ես գիտեք ինչ եմ սա ասում, որովհետեւ ես համոզված եմ Այն լրատվականները, ովքեր ծառայում են Փաշինյանին, չի կարող ծառայել մեզ, չի կարող, չի լսելու մեզ, ես գիտեմ, ես հանդիպման եմ եղել Փաշինյանի հետ, տեսել եմ ինչ են ցույց տվել, ինչ են թողել, ես բոլորից տեղեկացված եմ, հա, էսի ֆեյքերի համար հատուկ, որ ձեզ հանգիստ թողնեն, Անժելա ջան, ուզում եմ ամփոփել խոսքս ու կոչս մեր զոհված ազատամարտիկների մայրերին, կոչս անհայտ կորած գերիների մայրերին, կոչս ազատամարտիկներին եւ հաշմանդամ ազատամարտիկներին։ Մենք հայրենիքի ենք ազատագրել, մեր տղաները սուրբ գործ են կատարել։ Իսկ մի մարդ, որ հայրենիք է վաճառել, մի մարդ, որ չգիտի հայրենիքի արժեքը, նա իրավունք չունի մտնելու մի սրբավայր, որտեղ մարդիկ ազատագրել են հողերը։ Մենք թույլ չենք տա։ Ես համոզված եմ, որ իմ կողքին կլինեն հազարավոր մայրեր, որոնք համաձայն են իմ հետ, ոտքի կկանգնեն,
Պատրաստ ենք մենք փակելու ենք Եղրաբլուրի բոլոր ճանապարհները, որպեսզի այո, եւ եթե ես անդրադառնում եմ դրան, եթե պետք է մոմավառություն անեք, սա քո օր հայտնեք, դուք համոզված եմ, որ այս մեր հաղորդումը դիտելուց հետո կհայտարարեք, որ օրն է գալու Եղրաբլուր, որ ժամը եւ օրը կհայտարարեք ժամը եւ օրը եւ դուք կտեսնեք ժողովուրդ կա թե չկա կտեսնեք դու գալու եք ձեր ֆեյքերի բանակով որոնք չեմ էլ կարծում որ այսքանից հետո կկանգնեն ձեր կողքը կգան գալու եք ձեր իմ քայլական դասալիքներով որոնց մեջ եթե թասիբով մարդ լինի այդ օրը ձեր կողքին չի լինի մնալու եք մենակ մի փոքր այսպես որպես այն Փաշինյան որ կպցվել է ձեր ազգանունի, հա, այդ յանը կհարգեք ու Եղրաբլուր չեք մտնի։ Իզուր տեղ ես մայրերին նորից մայրերի հոգին չեք ալեկոծի, նորից մայրերի վիշտը չեք թարմացնի։ Մենք ենք շնորհակալ ձեզանից, անչափ շնորհակալ ենք։ Արի սա մի քիչ